Տեսեք, դռնբացությունը, հրապարակայնությունը հանրային վերահսկողության կոնկրետ ձև է, եւ բոլոր պետական մարմիններում պետք է ընդունված կանոն լինի։ Բացառություններ իհարկե կան։ Այս դեպքում մենք գիտենք, որ նախաքննական տվյալները ամիսներ առաջ հրապարակվել էին, ուրեմն հակակոռուպցիոն կոմիտեն էր նույնիսկ հրապարակել ձայնագրությունները, այդ վերաբերելի, այդ դեպքին, քննվող դեպքին վերաբերելի անձանց տվյալները բոլորին հայտնի էին, ու նաև ստեղ մի կարևոր հանգամանք, այս համաձայնությունը քրեական հետապնդման համաձայնություն ստանալու, նաև ազատությունից զրկելու շեմը բավականին ցածր է, այսինքն դատարանի հետ չես համադրիսա։ Ըստ էության քննարկվելու է մի համատեքստում, արդյոք այս միջնորդությունները պայմանավորված չեն քաղաքական դրդապատճառներով։ Հիմա այդ քաղաքական դրդապատճառները միանշանակ գործի նյութերից չի բխելու։ Դատախազությունը, վարույթի հանրային մասնակիցները այն ատյանները չեն, այն մարմինները չեն, որոնք պետք է քրեական գործի հետ համեմված քաղաքական դրդապատճառների վերաբերյալ ապացույցներ ներկայացնեն ստեղ, որը եւ հրապարակելու հետ կապված կարող է ինչ-որ գաղտնիքի հետ կապված թեմա լինել։ Այսինքն զուտ ապացույցների վերլուծություն այն ծավալով, որ պետք է դատարանում իրականացվի, ստեղ տեղի չէր ունենալու։ Հետևաբար այս մասով գտնում ենք, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը անհիմն է, առնվազն ընկալելի չէ։ Այսինքն ինչ մտահոգություններով են ըստ ձեզ խոչընդոտել բաց դատական նիստը, բաց նիստը։ Ես կարծում եմ, որ որոշումները իհարկե ժամանակից առաջ չընկնենք, կայացվելու է հնարավորինս արագ այդ որոշումները կայացնելը առանց այլևայլությունների։ Ստատիստիկայի համար նիստ անեն, Էս է, ձևականորեն այդ միջնորդության քննարկման ընթացակարգը պահպանել, էս է ձևական կողմը, բայց բովանդակային առումով վստահաբար այս միջնորդությունը դռնփակ քննելու հիմքեր չկան եւ չեն կարող լինել։ Պարոն Վարդանյան, ընդհանուր առմամբ անդրադառնալով նախընտրական, ընտրական պրոցեսի, հետընտրական պրոցեսի ընթացքում այս աղմկահարույց այսպես կոչված դեպքերին ընտրակաշառքների, երբ պարզվեց, որ իրենց հակակոռուպցիոն կոմիտեի կողմից մատնանշված 200-ից ավելի գործերից ընդամենը 14-ով է դատարան եզրակացություն ուղարկվել, դատարան ուղարկվել գործերը։ Այս համապատկերում ըստ ձեզ ո՞րն է միտումը, այսպես մեծ աղմուկ անել ու տակը ընդամենը այսպես փիղը մուգ ծնեց։ Տեսեք, ես իմ համար խիստ զարմանալի է, որ լավ, օպերատիվ աշխատանք է, քննչական աշխատանք է, ենթադրյալ հանցագործության վերաբերյալ դեպքեր եք բացահայտել։ Հիմա կոնկրետ կուսակցության անունը այդ համատեքստում հրապարակելու տրամաբանությունն եմ փորձում հասկանալ։ Եթե շեշտվում է, որ նաև օրինակ Ուժեղ Հայաստանից են կամ չգիտեմ Հայաստան դաշինքից են, սա ինչ միտում ունի, ինչ նպատակ է հետապնդում։ Իմ կարծիքով այնտեղ առանձնապես տարբերակները շատ չեն։ Եթե միայն քննությունն է ձեզ հետաքրքրում, քննեք, մեղավորների քրեական պատասխանատվության հարցը բարձրացրեք եւ դատավճռով այդ հարցը լուծեք։ Բայց եթե դրան զուգահեռ նաև որևէ կուսակցության, անկախ նրանից Ուժեղ Հայաստանը կլինի, թե ընդդիմադիր կլինի, թե օրինակ իշխող կուսակցության, այս անունների հրապարակումը արդեն իսկ իմ կարծիքով այն եզրահանգմանը հանգեցնում, որ նախընտրական քարոզի ինչ որ քողարկված ձևա, տարբերակա որոշակի կուսակցությունների վարկաբեկելու, որոշակներին, այո։ Ամենայն դեպս անկողմնակալ դիտորդի տեսանկյունով դա նկատելի է։ Ես նկատել եմ։ Պարոն Վարդանյան, ո՞վ է մեղադրող, դատախազը ո՞վ է, համաձայնեցեք եւ եկել է նիստին։ Նիստին եկել է ազգանունը Դանելյան Արտուր, կարծես թե, հա, Դանելյան։